Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Վաղարշապատ խոշորացված համայնքում արդեն համայնքի ղեկավարի ընտրությունները կարելի ասել անցյալում են, չնայած նրան, որ 2 օր է անցել։ Մենք մեր թիմով մեծ աշխատանք կատարեցինք տարբեր հանդիպումների, տարբեր քննարկումների միջոցով եւ գյուղական բնակավայրերում եւ Վաղարշապատում, որի արդյունքում ստացանք մոտ 32% ձայն, 10,000-ից ավել ձայն ենք ստացել։ Ես շատ շնորհակալ եմ այդ վաղարշապատցիներից, թե գյուղացիներից, թե էջմիածնեցիներից, ովքեր մեր թիմին հավատաց, վստահեց եւ մեր թիմի մեջ տեսավ այն մարդկանց, ով պատրաստ էր այս քաղաքի, գյուղերի պրոբլեմները վերհանելու եւ դրանց լուծումներ առաջարկելու։ Ես ասեմ, որ մենք մեր աշխատանքները շարունակելու ենք կատարել, ավագանու կազմում մենք ներգրավվածությունը ունենալու ենք, թիմի որ անդամներով կունենանք, դեռևս թիմում քննարկում տեղի չի ունեցել, բայց որ մանդատները վերցնելու ենք, անպայման վերցնելու ենք, քանի որ այդ 10,000 ձայնը, 10,000 մարդը, ով մեզ ձայն ա տվել, պետք է իրենց ձայնը համայնքապետարանում ներկայացված լինի, համայնքապետարանում պետք է այդ մարդիկ ակտիվ մեր թիմի անդամները աշխատեն, որպեսզի մենք ինքներս էլ ապացուցենք, որ մեր թիմն էր ավելի ճիշտ, ավելի լավ պատկերացնում Վաղարշապատ համայնքի ապագան, քան այն թիմը, ով այսօր լինելու է համայնքային իշխանության։ Երևի թե եւ ասեմ, որ ընդհանրապես դա ինձ շատ են հարցնում, լեգիտիմության խնդիր չի առաջացնում, այսինքն երբ որ վերցնենք մանդատները, դառնում է, որ ընտրությունները լեգիտիմացնում են քաղաքացիական պայմանագիր, ոչ, դա այդպես չէ, մենք հեսա ընթացքում էլ կխոսենք, մենք բազմաթիվ անգամ ենք ասել, որ պայքարը սկսվել է, ընտրապայքարը ի սկզբանե ընտրախախտումներով, անհավասար պայմաններով եւ այդպես է մինչ օրս։ Քվեարկությունը դեռևս ավարտվել է, բայց դեռևս այդ անհավասար պայմանները, ճնշումները մեր քաղաքական թիմի նկատմամբ մինչ այս պահը շարունակում են եւ կարծում եմ դեռևս շարունակելու են։